Parevtsez Aremtyan Hayastani Pedagan Herostadesutyan Yeteri Lurero Hertagan Togarkumn e Aisor Yeterov Tsuini Degumnere Gatvadzar Reren Yertevegutyun e Vani Mech Hayastani Hanravedutyan Nakhakar Armen Sarkisyani Ojantagutyamb Artsakhi Govgasakan Khakakin Mech Patsvere Armat Laboratoria Vladimir Putini Het Hantipman Artsakhi Khntirin Antratarts Che Yegats ՀԱԲԳ-ին Veraperial Yegere Garch Khnargum Nikol Pashinyan Սուրյո դեմոկրատական ուժերը գոչերած են Թրամփին պաշտպանելու զիրենք Թուրքիայեն։ Հայրենիքի մասերը ոսոխի ջիրաններուն ցկելով մշտաբես մշակույթով հադուցեր ենք Սամուել Ղարաբեդյան։ Հայերը թարեր առաջ ինչպես տոներ են նոր դարին։ Աչակցինք Արեմտյան Հայաստանի ֆուտբոլի ասկային հավաքականին հարաճիգա խաղերուն։ Ցյունի ուժերը դեղումները գտված հարերերեն երթևեկությունը Վանի ճամփաներուն։ Ատամագերդի մեջ Փագե 99 ինքնաշարժային ճանապարհ, Բաճեսարայ 1, Չալթերան 27, Քեվաշ 3, Հայոցոր 107, Իպեկոյլու 6, Մուրադիե 17 ճանապարհ, ընդհանուր առմամբ Վանի մեջ Փագե 264 ինքնաշարժային ճանապարհ։ Անվտանգ երթևեկությունը ապահովելու նպատակով ճամփաներուն գիրականացվին մակրման աշխատանքներ։ Ըստ օդերևութաբանության Գետրոնի դվյալներուն ցերեկը հատկապես կսպասվի անբավարար եղանակ, հնարավոր է նաև ցույցի դեղումները լան։ Քիչերը Վանի մեջ կգրանցվի նվազ 1 աստիճան, Միտլիս նվազ 1 աստիճան, Հակարի նվազ 1 աստիճան, Մուշ 0 աստիճան ցուրտ, ցերեկը Վանի մեջ կսպասվի 3 աստիճան, Միտլիս 1 աստիճան, Մուշ 3 աստիճան եւ Հակարի 2 աստիճան դակություն։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի օժանդակությամբ Արցախի Գովսական քաղաքին մեջ բացվել է Արմատ լաբորատորիա։ Այսօր մասին կհայտնեն նախագահի Facebook-յան էջեն, գնշվի, որ ան արդեն 5-րդն է ազատագրված Քաշաթաղի շրջանին մեջ։ Արմատ ինժեներական լաբորատորիաներն հիմնելու ծրագիրը նպատակները ուժեղացնել Հայաստանի մեխանիկական գրթության նպաստել դպրոցականներու մասնակիտական գողնորոշման բادرաստել տեխնիկական գրթության մասնակիտական աշխատուժ, որ գբավարարե աջող բանչարգին։ Նախագիծն իր լայնածավալ ընկերադնդեսական աստեցությամբ կհարի ասկայնան վտանգության, դնդեսական զարգացման եւ գրթության ասկային ռազմավարություններուն։ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանն ու Ռուսաստանի Տաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը Արցախի հիմնախնդիրին վերաբերյալ որևէ քննարկում չեն ունեցած։ Այսօր մասին Նիկոլ Փաշինյանը հայտնել է Facebook-յան իր էջեն ուղիղ հեռարձակման միջոցով։ ՀԱԲԳ-ն ներսստեղծված իրավիճակին վերաբերյալ եղել է գարչ քննարկում։ Մեր դիրքորոշումը այն է, որ այստեղ մեզ անհրաժեշտ են հիմնարար լուծումներ, որպեսզի հավաքական անվտանգության պայմանագրի գազմագերբության կանոնատրության մեջ տեղի ունենան այնպիսի ուղումներ, որոնք հետագային կնախադեսեն միջոցներ, որպեսզի չկանոնակարգվածության պատճառով այսպիսի փանավեճեր տեղի չունենան։ Խոսակցություն եղած է գազմագերբության Տաշնակցային Էյության վերապերյալ սերը Նիկոլ Փաշինյանը։ Սուրյական ռազմական խորհուրդը, որ հավատարիմ է քրդերու կողմի առաջնորդվող սուրյական դեմոկրատական ուժերուն, գոչերած է Ամերիկայի միացյալ նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփին պաշտպանելու զիրենք Սուրյո Հիսուսին սպասվող թրկական ներխուժում են։ Այժմ ժամանակն է, որ քրիստոնյա արեմտյան երկիրները, ինչպես նաև ամբողջ աշխարհի քրիստոնյաները աջակցություն ցույց տան Հիսուս արևելյան Սուրյո քրիստոնյա ժողովրդին թաժան պատերազմի զոհթարնալու վտանգեն, գսվի հայտարարության մեջ։ Սուրյական ռազմական խորհուրդը քրդական ժողովրդավարական ինքնապաշտպանության ժողատներուն հետ միասնափար պայքարեր է։ 2013 թվականին սկսյալ, երբ անոնց խումբը ձևավորվեցավ Ալ-Հասակեի Հիսուս Արևելյան նահանգին մեջ։ Այդ ժամանակին ի վեր անոնք աջակցություն ցուցաբերած են քրդական ժողովրդավարական ինքնապաշտպանության ժողատներին եւ սուրյական դեմոկրատական ուժերուն իսլամական պետության թեմ երկար պատերազմի ընթացքին, անոր հետ մեկտեղ պաշտպանելով Սուրյո Հիսուս Արևելքին գտնվող Ալ-Հասակեի բազմաթիվ դարածքներ։ Ավելի վաղ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Ամերիկայի միացյալ նահանգներու ռազմական ուժերը դուրս են բերվելու Սուրիայեն չնայած կառավարության մի քանի անդամներու թշկողությանը։ Սուրիայեն Ամերիկայի միացյալ նահանգներու զինված ուժերու դուրս բերումը երկրի հյուսիսին հատվածը թողնելու է թուրքական բանակի քտության եւ անոնց ապստամ տաշնագիցներու վրա։ Հուշարձանակեց Սամուել Ղարաբեդյանը Facebook-յան իր էջին քրերը 2005 թվականին հին ճուղայ քերեզմանոցի ոչնչացումը ընթերցեց տարարաճ 1950-ական թվականներու գեսերուն։ Ժողովուրդներու եղբայրության փայլող խորհրդային միության մեջ ադրբեջանական թուրքերը ճուղայի ճակատագրին արժանացուցեր էին թարեր իշխանիստ Ձարավանի միջնատարյան քերեզմանոցները եւ ոչ ավելի ոչ պակաս մասնադված եւ շինանույթի վերածված քարերն օգտագործեր են դպրոցի կառուցման մեջ։ Ավասիկ ցարտ շենքի զանազան հատվածներուն երևցող խումբը փեգորներ, որ ինչպես բարձվեցավ կպատկանին մեկ խաչքարի։
Հայրենիքի մասերը ոսոխի ջիրաններուն ցկելով մշտաբես մշակույթով հադուցեր ենք եւ ուրեմն Փարք 1993 թվականին շրջան ազատագրած մեր անմահ ռազմիկներուն։ Այլապես այս փեգորներն այլադրբեջանական թյուրքերը պիտի աղային այնպես, ինչպես խճազանկվածի վերածեցին հին ճուղայի աշխարհահռչակ քերեզմանոցի խաչքարերը։ Անցյալի եղևնի փոխարեն ջուղերեն ձարսարկած են ու խաղալիքներ ու փոխարեն զարդեր են միրգով ու քաղցրավենիքով։ Անցյալին հայերու համար նոր դարին ոգրամոլության դոն չէր, այլ ավելի շուտ դիսագադարություն, որը յուրաքանչյուր դարը իր նշանակությունն ուներ։ Դոնի նախորեին ընտանիքի ամենադարիքով գինը դարեհաց կտխեր, նույն խմորեն դիգիններ գսարկեին ընտանիքի յուրաքանչյուր անդամին համար։ Հայերը նաև գզարդարային դոնի խորհրդանիշը, բայց այդ ոչ թե սովորական կանաչ եղևնի էր, այլ բնական ճյուղերը պատրաստված խորհրդանշանական ձար։ Նույն խմորեն դիգտիկներ գսարկեին ընտանիքի յուրաքանչյուր անդամին համար։ Հայերը նաև գզարդարային դոնի խորհրդանիշը, բայց այդ ոչ թե սովորական կանաչ եղևնի էր, այլ եւ բնական ճյուղերը պատրաստված խորհրդանշանական ձար։ Ընտանիքին հայրը որդիներուն հետ ձար գսարկեր, զոր գզարդարային գարմիր կամ կանաչ ժավավեններով, ու դունին մեջ եղած միրգերու եւ քաղցրավենիքի բոլոր տեսակներով։ Կարևոր էր, որ ձարը զարդարված լար հասկերով եւ նուրերով, քանի որ անոնք խորհրդանշային օջախի լիությունն ու միասնությունը։ Իսկ արևելյան Հայաստանի մեջ ավանդույթ մը կար, որ կգոչվեր Գախուգա։ Երդասարտները նոր դարվա նախորդ գիշերը գբարձանային խրջիտներու դանիկներու վրա իրենց կոդիներով կգաբեին որևէ տեսակի փաթեթ կամ այլ սեփական քուլբաները եւ կգախեին ձխնելույզեն ընտանիքի անդամներուն շնորհավորելու երգերով ու բարեմաղթանքներով։ Դանդիրուհին զամբիոներու մեջ միրգեր կամ քաղցրավենիկ կլեցներ։ Ժամանակագիտ աշխարհի վրա հին ավանդույթներեն քիչ բան բահբանվեր է, բայց հայերը առաջվա պես կկարևորեն նոր դարվա դոնագադարությունը ու այդ տոնի դիսագադարությունը որոշ չափով մինչև հիմա էլ բահբանվեր է։ Հարկելի հայրենագիտներ, գցանգանանք ձեզի դեղեկացնել, որ Արևմտյան Հայաստանի ազգային հավաքականը ուսումնամարզական հավաք պիտի անցնի Մարսելի քաղաքի մեջ։ Մեծ պատիվ ունենք խաղալու Արևմտյան Հայաստանի թրոշակին ներքո և ներկայացնելու մեր հայրենիքը։ Եվս մեկ անգամ եկեք ցույց տանք աշխարհին, ով ենք մենք և որտեղ ենք ուքանք։ Խորաբես կխնդրենք տարակիր հայրենագիտներու աջակցությունը մեր հավաքականին քաչալերելու և ոգևորելու համար։ Ձեր աջակցությունը շատ կարևոր է մեզի համար, քանի որ մենք ուժեղ ենք, երբ միասին ենք, մեր ուժը մեր միասնության մեջ է։ Հիշեցնենք, որ Արևմտյան Հայաստանի ֆուտբոլի ասկային հավաքականը կունենա երկու ընկերական հանդիպում Նիմի և Թուլոնի հավաքականներուն հետ։ Այսօրվա համար նախադեպած ենք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Քանցակ Գառնո Քոչարի կատարումը։ Տեսահոլովակյան փոխանցական դարպերագը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության բասոնական գայքեցեն։ Մնացեք խաղաղությամբ։